Digitech Expo 2024-ի FinTech գործընկերոջ Ամերիա Բանկի տաղավարն է MyInvest ներդրումային հարթակով։ Հետաքրքրվողներին ներկայացնում են հարթակի հնարավորություններն ու նորարարությունները։ Ներդրողների համար հասանելիություն 30-ից ավելի շուկաների, 30,000 հայկական և միջազգային արժեթղթերի, իսկ բիզնեսների համար պարտատոմսերի և բաժնետոմսերի տեղաբաշխումներ իրականացնելու հնարավորություն, որը նրանց թույլ կտա ներգրավել նոր ֆինանսական միջոցներ իրենց բիզնեսները զարգացնելու համար։ Այստեղ ցանկացած ներդրող իր ցանկացած նպատակների և ռիսկի ախորժակի համար կարող է գտնել գործ Ինչպես ցածր ռիսկային գործիքներ, օրինակ ինչպեսին պարտատոմսերն է, այնպես էլ ավելի բարձր ռիսկային գործիքներ, ինչպեսին են բաժնետոմսեր, ներդրումային ֆոնդեր եւ այլն։ Գործարքները իրականացվում են իրականում բավականին վաղուց, ու մենք ունենք հաճախորդների շատ լուրջ աճ վերջին 2 տարիների ընթացքում, այսինքն անցյալ տարի հաճախորդների քանակը ավելի քան երրորդպատկվել է, այս տարի երրորդ եռամսյակի դրությամբ եւս կրկնապատկել ենք ու տարվա վերջով ակնկալում ենք, որ կերապատկենք նորից, այսինքն հետաքրքրությունը թե հարթակի նկատմամբ, թե ներդրումների նկատմամբ ընդհանրապես բավականին աճում է եւ աճում է եռանիշ թվերով նաեւ եւ գործարքների քանակը, պատվերների քանակը եւ այլն։ MyInvest հարթակի առավելությունները շատ են։ Հաշված րոպեների ընթացքում օնլայն բրոքերային հաշիվ բացելու հնարավորությունից ոչ միայն արժեթղթերի խմբավորված ցանկեր, որոնք կօգնեն կողմնորոշվել ներդրումներ իրականացնելու հարցում։ Հնարավորություն կա նաեւ ձեր բերել արժեթղթեր առաջնային տեղաբաշխումից։ Դա Հայաստանում միակ հարթակն է, որ այդ հնարավորությունը տալիս է, ու կարող են թե բիզնեսները, թե անհատ ներդրողները իրականացնել առաջնային տեղաբաշխում բիզնեսների դեպքում, իսկ անհատները ձեռք բերեն այդ արժեթղթերը առաջնային շուկայից։ Բիզնեսների պարագայում այստեղ շատ կարևոր է նշել, որ մենք մեր բոլոր հաճախորդներին հասանելիություն ենք տալիս արժեթղթերի տեղաբաշխման հնարավորությունը, ու եթե բիզնեսը ուզում է արժեթղթերի միջոցով ֆինանսական միջոցներ ներգրավել իր բիզնեսի զարգացման համար, ապա հանգիստ կարող է տեղաբաշխում իրականացնել թվային կերպով MyInvest հարթակի միջոցով։ Սովորել կառավարել ռիսկերը, լինել հեռատես, համբերատար, հավասարակշռված, խելացի, համարձակ եւ հաջողակ։ Սա է հարթակը ստեղծողների խոսքով ներդրողի հաջողության բանաձևը։ Հիմնականում սկսնակները վախենում են, հա, այդ ռիսկերից ու առաջին քայլերը ներդրումներում անելուց, բայց շատ կարևոր է սովորել ներդրումներ կատարել, եւ դրա համար մենք ունենք մասնագիտացված թիմ բրոքերների, որոնք սկսնակներին օգնում են իրենց ներդրումային ճանապարհը ամենասկզբից մինչև վերջ անցնել, տալիս են տարբեր նորությունների, շուկաների մասին, գործիքների մասին տարբեր տեղեկատվություն, վարում են գիտեպ կրթական ներդրումային բլոգ, որը որ այս պահին շուկայում ամենամեծ բաժանորդների քանակը ունի։ Իդեպ Digitech-ում Ամերիա Բանկը հնարավորություն է ընձեռում խաղերի միջոցով ստուգելու ներդրող դառնալու ձեր պոտենցիալը։ 6 փորձություն գոլֆից մինչև VR ակնոց։ Բոլոր փորձությունները հաղթահարած այցելուները որպես խրախուսում անվճար բրոքերային հաշիվ բացելու հնարավորություն են ստանում, նաև նվեր իրենց առաջին բաժնետոմսը։ Փորձությունները հաջողությամբ է հաղթահարում Ամերիա Բանկի բրենդի դեսպան Սոս Ջանիբեկյանը։ Քանի որ Ամերիա Բանկի հավատարիմ եւ մշտական հաճախորդն եմ եւ նաեւ տեխնոլոգիաների էքսպո է, որոշեցի գամ եւ ուսումնասիրեմ, ծանոթանամ, տեսնեմ եւ անմասն չմնամ այս միջոցառումից։ Այս երրորդ փորձությունն է, որ անցնում եմ, երկրորդ անգամ եմ էսի փորձում, դեռ չի ստացվում։ Դե միշտ ձեռնես դողում է, կարող է դրապաճառվի չի ստացվում մոտս։ Դե կփորձեմ երրորդ անգամ, տեսնեմ ոնց կլինի։ Սկզբում խաղացի են հատվածում գումարներ հավաքելը, եւ եթե հավաքում ես 5 գումար պայմանական, ուրեմն ստանում ես այս նշաններից։ Դժվարին փորձություններ պիտի անցնեմ եւ ստանամ իմ բաժնետոմսերը։ Ներդրումներն այս տարվա Digitech-ի առանցքային թեմաներից է։ Առաջին անգամ Expo-ի շրջանակում Digi Invest խորագրով համաժողով է ընթանում։ Դիանա Հակոբյանը եւս համաժողովի խոսնակների շարքում է։ Ոլորտի առաջատար մասնագետների հետ միասին քննարկում են թվային ներդրումների ապագան եւ նոր գործիքներն ու հնարավորությունները Հայաստանի ֆինանսական շուկայում։ Digitech-ը այցելուների համար բաց է մինչեւ հոկտեմբերի 6-ը ներառյալ։